Ողջույն։ Անգամ առանձին պրոտոնների բախումները կարող են մեկ ակնթարթով վերարտադրել այն նյութը, որից բաղկացած էր տիեզերքը մեծ պայթյունից անմիջապես հետո։ Այսպիսի եզրակացության են եկել մեծ հադրոնային կոլայդերի ALICE գիտափորձն անցկացրած ֆիզիկոսները։ Նրանք հայտնաբերել են, որ շատ փոքր համակարգերում, օրինակ երկու պրոտոնների բախման ժամանակ կարող է առաջանալ միջավայր, որտեղ քվարկերն ու գլյուոնները շարժվում են կոլեկտիվ կերպով որպես միասնական հեղուկ։ Հասկանալու համար, թե ինչու է սա կարևոր, պետք է հիշել, թե ինչից է բաղկացած սովորական նյութը։ Պրոտոններն ու նեյտրոնները բաղկացած են քվարկերից, որոնք միասին են պահվում գլյուոնների միջոցով։ Սովորական պայմաններում քվարկերը փակված են մասնիկների ներսում, բայց մեծ պայթյունին հաջորդած առաջին միկրովարկյաններին ամբողջ նյութը գտնվում էր այլ քվարկ գլյուոնային պլազմայի վիճակում։ Սա չափազանց տաք ու խիտ միջավայր է, որտեղ քվարկերն ու գլյուոնները ազատ կերպով խառնված են եւ իրենց դրսեւորում են որպես կոլեկտիվ։ Լաբորատորիայում նման պայմաններ ստեղծելու համար սովորաբար միմյանց են բախում ծանր միջուկները, օրինակ կապարը կապարի հետ։ Արդյունքում գոյանում է տաք նյութի բավականաչափ մեծ ծավալ, որն էլ հասցնում է իրեն դրսևորել որպես հեղուկ։ Ուստի երկար ժամանակ համարվում էր, որ փոքր բախումներում, օրինակ երբ միակ պրոտոնը բախվում է միակ պրոտոնի հետ, ոչ մի կոլեկտիվ միջավայր չի կարող առաջանալ։ Համակարգը չափազանց փոքր է ու արագ տրոհվում է։ Սակայն վերջին տարիներին սկսել են հայտնվել տարօրինակ ակնարկներ, որոնք խոսում են հակառակի մասին։ Պրոտոնային բախումներում հայտնաբերվում են մասնիկների միջև կորելացիաներ եւ այլ էֆեկտներ, որոնք նման էին քվարկ գլյուոնային պլազմայի նշաններին, սակայն առանձին դրանք համոզիչ ապացույց չէին համարվում։ Նոր աշխատությունն ավելի ծանրակշիռ արգումենտ է ավելացնում։ Գիտնականների թիմը վերլուծել է պրոտոնային բախումները 13 տերաէլեկտրոնվոլտ էներգիայի պայմաններում եւ պրոտոնների բախումները կապարի միջուկների հետ։ Գիտնականներն ուսումնասիրել են, թե ինչպես են ցրվում մասնիկները բախումից հետո, մասնավորապես այսպես կոչված էլիպսաձև հոսքը, որը ցույց է տալիս, թե որքանով է մասնիկների շարժումը դառնում կոլեկտիվ։ Գիտնականները հատուկ ուշադրություն են դարձրել մասնիկների երկու տեսակի բարիոնների եւ մեզոնների վրա։ Բարիոնները պրոտոնների եւ նեյտրոնների նման մասնիկներն են, որոնք բաղկացած են 3 քվարկից, իսկ մեզոնները բաղկացած են քվարկ հակաքվարկ զույգից։ Քվարկ գլյուոնային պլազմայի մասնիկների այս երկու տեսակները սկսում են իրենց տարբեր կերպ դրսևորել, ինչը վաղուց նկատվում է ծանր իոնների բախումների ժամանակ։ Հենց այսպիսի էֆեկտ էլ հայտնաբերել են բախման փոքր համակարգերում։ Ֆոնային պրոցեսներից, ռեզոնանսների տրոհումներից, ջեթերից եւ այլ կորելացիաներից տվյալները մանրակրկիտ մաքրելուց հետո պարզվել է, որ բավականաչափ մեծ լայնական իմպուլսների դեպքում բարիոնները ցուցաբերում են ավելի ուժեղ էլիպսաձև հոսք, քան մեզոնները։ Տարանջատումը վիճակագրորեն նշանակալի է, մոտավորապես 5 ստանդարտ շեղման մակարդակի վրա։ Սա կարևոր է, քանի որ նման տարբերությունը սովորաբար բացատրվում է քվարկերի կոլեկտիվ շարժմամբ, նախքան վերջնական մասնիկների մեջ հավաքելը, այսինքն նախ առաջանում է ազատ քվարկերից եւ գլյուոններից բաղկացած միջավայր, որն իրեն պահում է որպես ընդհարցակվող հեղուկ, եւ միայն դրանից հետո քվարկերը միավորվում են բարիոնների ու մեզոնների մեջ։ Դա ստուգելու համար հետազոտողները համեմատել են արդյունքները տեսական մոդելների հետ։ Տվյալներն ամենից լավ նկարագրել է տեսական սցենարը, որում սկզբում ձևավորվում է հիդրոդինամիկ կերպով ընդհարցակվող պարտոնային միջավայր, իսկ հետո քվարկերը կոալեսցենցիայի միջոցով միավորվում են հադրոնների մեջ։ Առանց կոլեկտիվ հոսքի փուլի մոդելները չեն կարողացել վերարտադրել դիտարկվող տարանջատումը։ Սա նշանակում է, որ նույնիսկ առանձին պրոտոնների բախման ժամանակ կարող է առաջանալ կարճաժամկետ վիճակ, որտեղ քվարկերն ու գլյուոնները շարժվում են համատեղ, ինչպես վաղ տիեզերքի քվարկ գլյուոնային պլազմայում։ Ընդ որում գիտնականներն ընդգծում են, պատկերը դեռ վերջնական չէ, բախման երկրաչափության եւ պրոտոնի ներքին կառուցվածքի նկարագրության մեջ մնում են անորոշություններ, բայց նոր տվյալներն ամրապնդում են գաղափարը, որ մեծ ու փոքր համակարգերի միջև սահմանը կարող է այնքան կոշտ չլինել, որքան համարվում էր։ Ընկնելիս կատուն գրեթե միշտ հասցնում է շրջվել օդում, ընդ որում առանց որևէ հենման կետի։ Տասնամյակներ շարունակ սա համարվում էր խիստ տարօրինակ երևույթ, սակայն Յամագուչի համալսարանի գիտնականները որոշել են պարզել, թե կոնկրետ ինչպես են կատուները կատարում այս մանևրը։ Չէ՞ որ դասական մեխանիկայի օրենքներով ազատ անկման մեջ գտնվող մարմինը չպետք է փոխի իր դիրքը, եթե հրվելու տեղ չունի, բայց կատուները կանոնավոր կերպով անում են հենց դա ու վայրեջք են կատարում թաթերի վրա։ Հետազոտողներն ուսումնասիրել են 5 կատուի ողնաշարի կառուցվածքն ու հայտնաբերել կարևոր դետալ։ Այն աշխատում է ոչ թե որպես մեկ միասնական ճկուն աղեղ, այլ որպես տարբեր գոտիներից բաղկացած համակարգ։ Ողնաշարի կրծքային հատվածը շատ շարժուն է, այն ունակ է ոլորվել գրեթե 50 աստիճանով, իսկ գոտկատեղի հատվածը հակառակը ավելի կոշտ է եւ կատարում է ստաբիլիզատորի դեր։
Հենց այս տարբերությունն էլ թույլ է տալիս կատվին շրջվել։ Անկման ժամանակ կենդանին նախ դեպի ներքև է շրջում գլուխն ու մարմնի առջևի հատվածը։ Դա տեղի է ունենում համեմատաբար հեշտությամբ։ Կրծքային հատվածը ճկուն է, իսկ մարմնի առջևի կեսն ավելի թեթև։ Այդ պահին ողնաշարի գոտկատեղի հատվածը մարմնի հետևի մասը պահում է գրեթե անշարժ, աշխատելով որպես խարիսխ։ Այնուհետև շարժումը փոխանցվում է ավելի հեռու, երբ առջևի կեսն արդեն ուղղված է դեպի ներքև, կատուն վեր է քաշում հետևի մասը ու շրջում այն։ Ստացվում է հաջորդական մանևր, սկզբում պտտվում է առջևի մասը, հետո հետևինով։ Արդյունքում ամբողջ մարմինը հայտնվում է շրջված վիճակում, թեև պտտման գումարային մոմենտը մնում է 0-ին մոտ։ Այս սխեման ստուգելու համար հետազոտողները նկարահանել են երկու կենդանի կատուների անկումը գերարագ տեսախցիկներով։ Կենդանիներին զգուշորեն բաց են թողել փափուկ բարձի վրա, իսկ ուսերին ու ազդրերին ամրացրել են մարկերներ շարժմանը հետևելու համար։ Վերլուծությունը ցույց է տվել, որ մարմնի առջևի եւ հետևի մասերն իսկապես պտտվում են հերթով, ոչ թե միաժամանակ։ Դիտարկումները լիովին համընկել են ողնաշարի մեխանիկական թեստերի հետ։ Հեղինակները նշում են, որ աշխատությունը օգտակար է ոչ միայն կատվի ռեֆլեքսը բացատրելու համար, այլ այն, թե ինչպես է ողնաշարը բաշխում ճկունությունն ու կոշտությունը, կարող է օգնել անասնաբույժներին ավելի լավ բուժել մեջքի վնասվածքները։ Բացի այդ, այս տվյալները կարելի է օգտագործել այսպիսի ռոբոտների մշակման ժամանակ, որոնք պետք է կողմնորոշվեն տարածության մեջ առանց հենման կետի։ Քվանտային ֆիզիկայում դատարկությունը բնավ դատարկ չէ։ Այն մշտապես եռում է մասնիկների անտեսանելի բռնկումներով։ Այսպես կոչված վիրտուալ մասնիկները մասնիկների եւ հակամասնիկների զույգեր են, որոնք առաջանում են վակուումի քվանտային ֆլուկտուացիաներից եւ գրեթե ակնթարթորեն անհետանում։ Դրանք հնարավոր չէ ուղղակիորեն հայտնաբերել, բայց վիրտուալ մասնիկները թողնում են չափելի հետևանքներ։ Չնչին չափով շեղում են ատոմների էներգետիկ մակարդակները, փոխում են փոխազդեցությունների ուժը եւ անգամ ստիպում են կատարելապես հարթ թիթեղներին ձգել միմյանց։ Երևույթ, որը հայտնի է որպես Կազմիրի էֆեկտ։ Ասած, վիրտուալ մասնիկները վակուումից էներգիայի կարճատև փոխառություններ են, որոնց պատճառով նույնիսկ դատարկ տարածությունն իրենց դրսևորում է որպես ակտիվ ֆիզիկական միջավայր։ Իսկ այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։